Գիտես, որ Մարիոյի գլխարկը ստեղծվեց, որովհետև մազերը անիմացնելը շատ դժվար էր։ Մարիոն ասում է ընդամենը մեկ նախադասություն։ It's me, Mario! Խաղը կա 1981 թվականից, բայց Մարիոն երբեք չի ծերանում։ Մարիոյի անունը գալիս է Մարիո Սեգալեի անունից, ով վարձակալել էր Նինտենդոյի ԱՄՆ-ի գրասենյակը։ Մարիոն սկզբում հայտնի էր որպես պարզապես Jumpman։ Մարիոյի եղբոր անունը Լուիջի է և նրանց ազգանունը Մարիո է։ Այսինքն՝ Մարիոյի ամբողջական անունը Մարիո Մարիո է։ Նրա սիրելին Պրինցեսա Փիչն է։ Մարիոյի բեղերը ստեղծել են, որպեսզի շրթունքները անիմացնելու կարիք շատ չլինի։ Մարիոյի հասակը մոտ 1 մետր 55 սանտիմետր է։ Սուպեր Մարիո խաղը վաճառվել է 40 միլիոն օրինակով։ Մարիոն ունեցել է իր սեղանի խաղերը, հեռուստաշոուները, կոմիքսները, ֆիլմերը և նաև շոկոլադները։